Հարգելի գործընկերներ, նախորդ անգամ ես արդեն մեր դիրքորոշումը հայտնել եմ եւ տեխնատյուների վերաբերյալ նրանց մասնագիտական կարողությունների եւ իրավաբանական համայնքում նրանց բարձր տեղի վերաբերյալ ոստի եւ նրանցից որևէ մեկի ընտրությունը այս պարագայում կհամարենք միանշանակ դրական անկախ նանից թե նանից ով կընտրվի, որովհետև երկուսն էլ բավականին լուրջ պրոֆեսիոնալներ են եւ մեծ հարգանք են վայելում իրավաբանական համայնքում։ Ոչ միայն իրենց մասնագիտական գիտելիքների համար, այլ նաեւ իրենց մարդկային որակների համար եւ նաեւ այն, այն, այն աշխատանքի, որ մինչեւ այսօր իրենք իրացրել են Հայաստանի Հանրապետությունում՝ իօկուտ մեր պետականությամբ։ Իհարկե տարբեր բնագավառներում է եղել այդ աշխատանքը, բայց երկուսի աշխատանքն էլ միտված է եղել պետականության զարգացման։ Միևնույն ժամանակ, Փարզապես գوزենայի հավելեմ իմ նախորդ ելույթին, որ այնինչ Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունեցել վերջին 3 տասնամյակի ընթացքում հատկապես դատական իշխանության կայացման բնագավառում, միանշանակորեն չի կարելի ասել, որ ազդنيف հայերեն ելնել դատական համակարգը կայացնելու որովհետև տարբեր իշխանության պայմաններում յուրաքանչյուր իշխանությունը ցգտել է կազմակերպել դատական իշխանությունը այնպես, ինչպես որ ինքն է գտնում իրեն հարմար Եվ ցավոք Ձեր դուքել բացառություն չեք եւ Ձեր մոդելը ես չեմ տեսնում ազնվությունը դատական իշխանության իրապես կայացնելու համար եւ անկախ դատական համագարք ստեղծելու համար։ Այդ ազնվությունը նաեւ չի տեսնում մեր հասարակությունը, մեր հանրությունը, որովհետեւ դուք Ձեր անհասկանալի երբեմն անկազմակերպ կայලելով քայլերով ոչ թե ուղղել եք դատական իշխանության համագարքի կայացման քաղաքականությանը, ձեր քայլերը այլ ընդհակառակը քաոսի եք վերածել, այն ինչ որ ոչ միշտ այդ կազմակերպած էր, բայց կազմակերպած էր որոշակի շահերի սպասարկման համար։ Հիմա դուք քաոսի եք դարել, որ ոչ մի շահ, որպես այդպեսին չի սպասարկում կամ, չգիտեմ, տարաբնույթ շահեր է սպասարկում եւ չկա կազմակերպվածություն։ Այսինքն դու ձեր օրենձնդիր աշխատանքը փոխանակ օրենքները ճիշտ ընդունելու միջոցով այնպես կազմակերպել, որ դատական աշխարհի անկախ դատական իշխանության անկախությունը երաշխավորեք եւ գործադիր իշխանությամբ էլ չմիջամտեք դրան, դուք ինչ որ ցակուցերի որոշումների միջոցով, դա լինի օրենսդրական ակտերի միջոցով, քաղաքական հայտարարությունների միջոցով, կազմականդելեք առանց այնել բアドվիճակում գտնվող դատական իշխանությունը։ Ոստի եւ ցավոք սրտի եմ ասում, ես անձամբ հույս ունեմ, որ Ձեր իշխանության պայմաններում մենք կարող ենք ինչ որ մտքի ծայրով անգամ մտածել դատական իշխանության առողջացման մասին, այլ չեմ խոսում պետական ապարատի մյուս բնագավառների առողջացումների մասին։ Իգուցե դա ձեր մեղքը չի, չեք ապատկերացնում արդյոք դատությունը ինչ է նշանակում։ Չեմ ասում ձեզնից առանձին մարտիկ։ Առանձին մարտիկ գիտեմ, որ ապատկերացնում, բայց ձեր հավաքական գիտակցությունը արտահայտված քաղաքականության մեջ չի պատկերացնում դա։ Ես կuzանամ որ դու դա չպատկերացնեք, ասինքն ճիշտ արտահայտված լինեմ, հա՞, չպատկերացնելու մեգավորությունը ճիշտ լինի։ Քանի թե դե դուք դիտավորությամբ դա անեք, որ թեև եթե դուք դա դիտավորությամբ եք անել, արել կամ շարունակում եք անել, երբեմն կարելի է նկատել հանցակազմի դեր դրանց ներսում։ Ուստի եւ հիմա էլ էլի մեկ անգամ եւս խնդրում հորդորում եմ Հենց որ եթե չեք կարողանում դատական իշխանությունում դրական փոփոխություններ կատարեք, ապա գոնե մի քանտե կային ինչ-որ կա։ Որովհետև ավելի լավ է ված իշխանություն, քան քան դրա բացակայություն, ավելի լավ է ված կարգ, քան քաոս։ Ինչ վերաբերում է լավ կadr-երին դատական իշխանություն ներգրավելու process-ին, միանշանակ այս բնակավառում պետք է ավելի բարձր առակելություն դրսևոր է եւ առակինություն դրսևոր է գորովհետեւ ցավոք ծրդի Հայաստանի Հանրապետությունում մենք կադրային մեծ բազա ունենք իրավաբանության բնակավարում նաեւ մնացած բոլոր բնակավարներում եւ որ մենք գտնում ենք լավ կադրեր, հարեստաբար մասնագետներ, նրանց պետք է բռնենք, համոզենք, վերենք պետական ապարատ եւ մասնավորապես նաեւ դատական իշխանություն։ եւ թույլ չտանք, որ լավ կադրերը հիացթավեն պետական ապարատից եւ թողնեն